Եվ Արմենիա թդել լրատվական վերլուծական գործակալությունից Արման Մանուկյանը հետաքրքրվում են. Եթե ժամկետայինների դեպքում կան հստակ սահմանափակումներ, ապա ինչպես է խնդիրը վերահսկվում պայմանագրային զինծառայողների եւ սպայական անձնակազմի պարագայում, որոնք բնականաբար մուտք ու ելք են անում շփվում ընտանիքի անդամների հետ, ինչ միջոցառումներ են իրականացում զորամասում քաղաքացիական բնույթի աշխատակիցների։ Հարավության նշված կատեգորիայի զինծառայողները երբ որ ժամանում են զորամաս հսկի ճանցագրային կետում, հատուկ ոչ շփվող ջերմաչափներով բոլորին կատարվում է ջերմաչափում, ջերմություն արձանագրելու դեպքում բժշկական ծառայությունը իրականացնում է իրեն առջև դրած խնդիրները, այսինքն միանգամից մեկուսացվում է, կատարվում է բժշկական անամնեզի եւ համաճարակային անամնեզի հավաքում, կողնորոշվում են որտեղից կարող է ջերմությունը լինի։ Այս մեկ ամսվա ընթացքում դեռևս այդպես խնդիր չենք ունեցել, որ կորոնավիրուսի մասին մտածենք, շատ խոր անալիզ արվում եւ մեկ ամսվա ընթացքում ջերմող զինծառայողների պարագայում բացահայտվել են զուտ որոշ հիվանդություններ, որոնք նաեւ զինվաճուժերում հնարավոր է եւ բնակության շրջանակում հնարավոր է լինել ոչ զինվորական հանդես գալով։ Սուր շնչառական այլ հիվանդություններ, ջերմություն կապված քրոնիկ որևիցե հիվանդության հետ, եւս մի անգամ ասում եմ, որ զինվաճուժերում չկա, եւ հետագայում զինծառայողը երբ որ գալիս է ծառայություն, ծառայության ընթացքում բժշկական ծառայության մասնագետները նաեւ առնվազն երկու անգամ միջև ընդմիջում են ջերմաչափում անում, արզա որ ընդմիջում շատ էր գնում են տունն են ընդմիջում անում, հետ գալուց նույն պրոցեդուրան անցնում են, երեկոյան տողանի ժամանակ նաև բժշկական ծառայությունը առնում է հարցում, բոլորը կապ են պահում զորամասի բժիշկների հետ, եթե ծառայությունից հետո որևիցե առողջական խնդիր ունենում, դա բոլորը վերահսկվում է, զեկուցվում է վերադասության, մենք կայացնում ենք հետո որոշումներ։ Քաղաքացիական անձանց մուտքը մաքսիմալ սահմանափակված է զինվաճուժեր, այն կազմակերպությունը, որոնք outsource-ի եղանակով սնունդի կազմակերպում են իրականացնում, կարող եմ ձեզ վստահեցնել, մեր գործընկերներն էլ քաշ գիտակցելով այս ամեն ինչի կարևորությունը, իրանք էլ իրանց ուսերին մեծ պատասխանատվություն են վերցրել եւ իրականացնում են նույն նման աշխատանքներ, դրա հետ զուգահեռ նաեւ իրանց նկատմամբ կրկնակի աշխատանք իրականացնում է բժշկական ծառայությունը։